Ես փոքրիկ եմ, բայց ինձ ճանաչում են արդեն։ Երգչուհի դառնալու համար իհարկե դա շատ-շատ միայն տաղանդը չի պետք։ Այո, իհարկե։ Շատ աշխատի։ Մի, հələ մի հատ ինձ ասա, դու ես քո զբաղված օրվա մեջ ոնց ես հասցնում նաև բլոգ ունենալ։ Իսկ տարի է փոքրիկ էլ առանց Վայլբերիսի կրկին ձեր տուն գա։ Տղա ջան, մի հատ թող տենանք մենք ինչ ենք անում։ 2-3 տարի սպասում ենք, որ երեխեքը մեծանան, մտնենք գործի։ Մի անգամ ինձ հարցրեցին, ասցին, իսկ չես ուզենա քեզ վաստակավոր արտիստ տան։ Ինձ անկեղծ ասա, մաման ա համով պատրաստում, թե տատիկը։ Ոչ մեկին չեմ ասում։ Ես հասկացա, որ ես ունեմ ամեն ինչ, բայց չունեմ գլխավոր ինչ-որ մի բան, որը կարող է ինձ լիարժեք դարձնել։ Ձեր տեսանկյունից էս պատմությունը ոչ ոքս դեռ չենք լսել, ամբողջական մի տեսակ։ Ինչքան հարվածներ եմ իմ վրա վերցրել, որ իրանք թեթև անցնեն այդ ճանապարհը։ Նայում եմ ինձ, ասում եմ, բայց ես էսպես չեմ եղել։ Պապան շատ բարդ, թունդ մարդ է, ասում եմ, թունդ Մարթա Նաջարյանը, հիմա պապային է ու իրա հետ հեշտ չի, իրոք հեշտ չի։ Երեքն է վաստակել են առանձին եւ այնուամենայնիվ ֆինանսների կառավարումը կարևոր բան է եղել։ Ինչպես եք կարողացել ճիշտ անել այդ ամեն ինչը։ Իմ երազանքն էր, որ համաշխարհային լինել Սիլվան, բայց իմ լեզու չունենալ իմ տունը շատ քամ է։ Գոհ եք Սիլվայի ամուսնուց։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վալան Գրուպ։ Գործընկերներ Armenia Wine, Արտեր, Ital Solar։